Բարերեկո երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում, այն որ նախորդին անցկացված ՏԻՄ ընտրությունները անհետաքրքիր եւ կանխատեսելի են լինելու պարզեր, բայց դրանց արդյունքները երբեմն զավեշտականի են վերածվում։ Այսօր արդեն պարզվեց, որ օրինակ Գորիսի հանրապետական քաղաքապետի թեկնածուն մրցակցին հաղթել է ձայների 99.6%-ով։ Մեկ այլ օրինաչափություն էլ դրսևորվեց, որը վերջին տասնամյակներում ավանդաբար տեսնում ենք ՏԻՄ ընտրությունների ժամանակ, մի շարք այդ թվում խոշոր քաղաքային համայնքներում, օրինակ Ապարանում, Արտաշատում, Կապանում, Ալավերդիում առաջադրվել էր ընդամենը մեկ թեկնածու եւ այլընտրանքը մրցակցությունը բացակայում էր։ Թեմայի շուրջ երկրի հարցում այսօր հյուրընկալել եմ Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանին։ Էմին Երիցյանն ավարտել է ԵՊՀ-ն փիլիսոփայություն եւ սոցիոլոգիա մասնագիտացմամբ, Պետական կառավարման ակադեմիան։ Արևելյան գործընկերության տարածաշրջանային եւ տեղական իշխանությունների համաժողովում Հայաստանի պատվիրակության ղեկավարն է։ 1994-ից 2016 թվականներին եղել է Ընտրական համակարգեր կենտրոնի նախագահը, 1998-ից Հայաստանի համայնքների միության նախագահն է։ Բարերեկո, պարոն Երիցյան։ Բարև։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Իհարկե հետևել եք զարգացումներին, ընտրություններին, փորձենք շատ կարճ ամփոփել, տվյալներն արդեն հասանելի են։ Ղեկավար են ընտրում 52 համայնքում, 38-ում հաղթել է ՀՀԿ-ն, 2-ական ԲՀԿ, ՀՅԴ եւ 10 անկուսակցական։ Տպավորություն այն է, որ արդեն ինչ-որ ավելորդ ձևականության են վերածվում այս ընտրությունները, ամեն անգամ կանխատեսելի, սպասելի արդյունքներ։ Նախկինում շատ ավելի մեծ պատկերացումներ կային այդ պաշտոնների համար, իհարկե քաղաքներում, խոշոր համայնքներում դա նշանակալից է։ Սա առաջին հանգամանքն է, այսինքն հատկապես ավականու մասով, համայնքի ղեկավարի մասով նաև կուսակցությունների ակնհայտ պասիվությունը կա եւ նաև հաջորդ հանգամանքը նա է, որ ընտրությունները տեղի ունեն փնջերով, հա։ Այսինքն համապետական մեկ օր չունենք տեղական ինքնակառավարման ընտրությունների եւ շատերը պատրաստ չեն լինում տեղական ռեգիոնալ էլիտաները շատ ավելի ստաբիլ են, շատ դինամիկ փոփոխություններ չեն լինում։ Կուսակցությունները չեն հասնում լավ պատրաստվել իրենց տարածքային կառույցներով։ Կուսակցությունները իրենց առանձնահատկություն ունեն, բայց ես նաև նկատի ունեմ, որ անհատներն էլ, անհատ գործիչները, որովհետև ռեսուրս տնելու խնդիր կա եւ շատ-շատերը նաև ընդհանուր տնտեսական ճգնաժամ միշտ ազդում է, որովհետև դու ընտրությունների մտնելու համար պիտի մոբիլիզացնես մարդկային, ֆինանսական նաև ռեսուրսներ որոշակի եւ դա տեղի չունենում, հա, երբ որ ընտրությունները փնջերով են։ Կուսակցությունների պարագայում նայեք, առաջին հանգամանքը նա է, որ տեղական ընտրությունները Հայաստանում դեռևս մնում են անհատների վրա կառուցված։ Երբ որ օրինակ ասում է, այսինչ կուսակցության ներկայացուցիչ ընտրվեց, ավելի ճիշտ ձևակերպումը հետեւյալն է, այսինչ չընտրվեց, որը այսինչ կուսակցության անդամ է, որովհետեւ նա առաջին հերթին որպես անհատ է ընտրվում ու ընտրական համակարգն էլ դրան է բերում։ Դե դա հասկանալի է, դրա պատճառը։ Եվ երկրորդը, որ կուսակցություններից շատերը, հա, օրինակ մեր այսօրվա անդիմադիր դաշտը, ինքը վերջին ազգային ժողովի ընտրություններից հետո նոր ձևավորված ռելիեֆ ունենք։ Եվ շատերը մարզերում կառույցներ եւ համապատասխան նաեւ ռեսուրսներ մարդկային չունեն։ Դե, բայց կարծես մինչ այդ էլ ընդհանրապես տարիների, տասնամյակների միտումը այն է եղել, որ ավանդաբար չեն հետաքրքրվել ՏԻՄ-երով եւ կամ էլ մտածել են նախ վերցնենք հանրապետական իշխանությունը, կառավարությունը վերցնենք, հետո նոր գնանք գյուղեր։ Նման վերամբարձ մոտեցում ճակերտներում իհարկե կա քաղաքական էլիտայի մեջ։ Ինչպես կարծես հակառակը պիտի լինի։ Երբ որ երկրորդված է տեղական ինքնակառավարման համակարգը, որ դա խորհրդային տարիներից է գալիս, երբ որ տեղական իշխանությունները կենտրոնական իշխանության շարունակությունն էին։ Այսօր էլ կա այդ մտածողությունը, նաեւ իշխանությունների մոտ կա տեղական իշխանությունների մոտ կա, որոնք համարում են, որ վերադասում են։ Այո, իրենք կամակատար են։ Այո։ Այսինքն սա մտածողության հարց է, որը պիտի հաղթահարվի նաև ընտրական համակարգի ռեֆորմների միջոցով։ Այստեղ փաստորեն գյուղապետերի, երբեմն անգամ քաղաքապետերի հետ լուրջ աշխատանքի խնդիր էլ կա, որովհետև մարդիկ պարզապես չգիտեն, որ իրենք օրինակ մարզպետին հաշվետու չեն։ Մարզպետը որևէ իրավասություն չունի։ Կարծում եմ իրենք գիտեն, ուղղակի օբյեկտիվորեն նայեք մեր բոլոր համայնքները, այդ թվում Երևանը միասին վերցրած հանրային ֆինանսների մեջ, հա, իրենց մասնաբաժինը ընդամենը 10% է կազմում։ Այսինքն հարկատուների ռեսուրսները 90% կենտրոնական իշխանությունն է ծախսում։ Եվ անկախ նրանից թե ինչ պատկերացումներ ունի համայնքի ղեկավարը, միևնույնն է, ֆինանսների առումով եւ ծրագրերի առումով կախվածություն է առաջանում կենտրոնական իշխանությունից։ Օբյեկտիվորեն դրա համար այդ մտածողությունը առաջանում է։ Կառավարման խնդիրներից մենք դեռ կխոսենք, պարոն Երիցյան, մինչ այս ընտրությունների որոշ միտումների շատ արագ անդրադառնանք։ 52 համայնքից 26-ում, որտեղ ընտրում են համայնքի ղեկավար, մեկական թեկնածու է քվեարկվել, այսինքն ուղիղ կեսում։ Սա ողբերգություն է։ Ըստ էության դրանք չընտրություններ էին, որովհետև ինչպես կարող է ընտրությունը լինել մեկ թեկնածուի հիման վրա, եթե այլ ընտրանքը բացակայում է։ Իշխանությունը խոսում է արդյունավետության բարձրացումից, խոսում է խոշորացումից։ Ուր է այստեղ արդյունավետության բարձրացումը, եթե չկա այլ ընտրանք։
նայեք այդ երևույթը կա անկախ խոշորացող համայնքի թե ոչ խոշորացվող, որովհետև դա իսկապես վատ երևույթ է տեղական ինքնակառավարման համար, որ ամենակարևորը տեղական իշխանության համար բնակչության վստահությունը, լեգիտիմությունը։ Անկախ նրանից, որ համայնքի ղեկավարը ընտրված մեծ աջակցություն է ստանում բնակիչների կողմից կամ ընդունվում է, միևնույնն է ցածր մասնակցությունը եւ մի տեխնացու լինելը արդեն որոշակի ստվեր է գցում լեգիտիմության ինստիտուտի վրա։ Եվ հիշում եք վերջին տարիների մի դեպք, երբ մեկ տեխնացու է քվեարկվել եւ չի անցել, օրինակ որևէ քաղաքի քաղաքապետի պաշտոն։ Վերջին տարիներ չէ, բայց շատ շուտ եղել են յուղական համայնքում 90-ականներին։ Ոչ 90-ականներին, այլ ներկայիս տեղական ինքնակառավարման համակարգի պարագայում այլ։ Որևէ նման խոշոր դեպք չեք հիշում, երբ ասենք մի քանի հազար բնակչություն ունեցող համայնքում։ Իհարկե ոչ, չէր կարող լինել, որովհետև ի վերջո տեխնացուն իր կողմնակիցներով մոբիլիզացնում է իր կողմնակիցներին եւ կողմնակիցները միշտ ավելի մոտիվացված են լինում, քան դեմ քվեարկողները։ Գիտեք, դեռ հարց է տեխնացուն, երկրորդ տեխնացուն, որն առաջադրվում է հիմնականում ձևականորեն եւ հիմնական ֆավորիտի հետ պայմանավորվածությամբ, լավ է թե վատ, որովհետեւ դա էլ արդեն ձևի երկրորդ կողմն է, այսինքն եթե ձևի համար ընդհանրապես պետք է երկրորդ տեխնացուն առաջադրվի, ինչպես Սամվել Հարությունյանը Գորիսում, որը քարոզարշավել չարեց, որը ինքը չմասնակցեց ընտրությանը, եւ այս երիտասարդը Արուշ Արուշանյանը ձայների 99.6% է հավաքում։ Դուք նման բան հիշում եք Հայաստանի պատմության մեջ։ Այդ դեպքում Գորիսի դեպքում դա նույնն էր թե մեկ տեխնացուով ընտրությունների գնալ, դրա համար այդ երևույթը կա։ Բայց ես հիմնական եզրակացությունը այս ընտրություններից մեկն է, որ ընտրական համակարգը տեղական մակարդակում անպայման պիտի փոխվի։ Եվ չպետք է սպասել, որ օրինակ նույն խոշորացման ռեֆորմը ավարտին հասցվի նոր։ Այլապես մենք կգանք մի իրավիճակի, երբ որ բոլոր համայնքներում կարիք կունենանք նոր ընտրություններ անել նոր համակարգով։ Նույն խոշորացման պարագայում մենք արդեն մի քանի դրսևորումներ ենք տեսնում, հա, նախկին խոշորացումներով ու այս դեպքում էլ, երբ որ բնակավայրը կորցնում է իր ներկայացական ձայնը ավականու կազմում։ Եթե առաջ ուներ համայնք էր ու ուներ իր ձայնը, տվյալ պարագայում բնակավայրը ներկայացուցիչ է ասում, վարչական ներկայացուցիչ դա ադմինիստրատիվ է, խոսքը ավականու կազմում, հա, քանի որ բնակավայրի բնակիչների ձայները քիչ են, հա, նրանք կորցնում են իրենց ձայնը, ավականու ներկայացուցիչ չունեն։ Այսինքն սա բերում է որոշակի դիսբալանսի ու քվոտաների մեխանիզմը չեն կարող կիրառել, որովհետև որոշակի էլի անհամաչափություններ կստանանք, օրինակ եթե կիրառեն Կապանի խոշորացված համայնքում, փոքր գյուղերից կլինեն ներկայացուցիչներ, եթե քվոտա կիրառվի։ Այսինքն պահանջը, որ ավականու ընտրական համակարգը արդեն դարձնենք համամասնական, արդեն ակնառու եմ կարծիքով։ Նաև այդ խնդիրն էր այսօր մայրուղի բերել շատինեցիներին։ Մարդիկ դժգոհ են, որ իրենց խոշորացված համայնքը պետք է քարագլուխի գյուղապետը ղեկավարի, մինչդեռ երբ նայում ենք ձայները գրեթե հավասար են 1800 քանի եւ 1900 քանի, այսինքն սա խոշորացման առաջին եւ կարեւոր թերություններից մեկն է, երբ մարդիկ, որոնք գրեթե հավասար ձայն են տվել, չեն ուզում այդ գյուղապետի ենթակայությամբ աշխատել։ Այդ ռիսկը խոշորացման ժամանակ միշտ էլ կար, հա, երբ որ մենք դիտարկում ենք, երբ որ մի քանի համայնք միանում են, մեկ համայնքի ներկայացուցիչ դառնում է մյուսի համայնքի ղեկավարը, հա։ Նման ռիսկ կար, որի դրսևորումը մենք այսօր տեսանք, բայց այդ ռիսկերը պիտի հաղթահարվեն։ Իմ կարծիքով նաև այս ընտրությունների դասերով պետք է խոշորացման կամ վարչատարածքային փոփոխությունների կոնցեպտում որոշակի ճշգրտումներ ունենանք, որովհետև ինչպես Վայոց ձորի դեպքում հա մի քանի համայնքներ խմբերով են միավորվում, այս դեպքում այդ տեսակ հակասությունները ավելի առաջին պլան են գալիս, բայց այն վայրերում, որտեղ որ խոշորացում տեղի ունի նախկին տարածաշրջաններով, հա, ասենք Բերդի տարածաշրջան, Ապարան, Կապան, այս ամբողջական նախկին փորձը կա ենթակառուցվածքներով, նման խոշորացումների դեպքում նման երևույթները ավելի քիչ կլինեն կամ չեն լինի, կբացակայեն։ Մասնակցության ցուցանիշը ձեզ համար բավարար էր, 50%-ը կարծես շատ ցածր չէ, նորմալ է ՏԻՄ-ի համար։ Դա միջինացված ցուցանիշ է, միջինացված է բոլոր համայնքների։ Այո, 15%-ից մինչև 70 եւ ավելի տոկոս է։ Միջինացվածը իհարկե բավարար չի եւ երբ որ այդ ցուցանիշը միջինացված մենք ստանում ենք, դա ստանում ենք նաեւ խոշոր համայնքներում մասնակցության հաշվին։ Դե հիշեք Երևանի ավականու ընտրությունների մասնակցության սարսափելի ցածր ցուցանիշը, որը 50%-ի էլ չէր մոտենում։ Երևանում էլ այդ երևույթը նաեւ պայմանավորված էր էլի կուսակցությունների пассивությամբ։ Երբ որ խորհրդարանական երկու քաղաքական ուժ չմասնակցեցին, այսինքն հանգամանքները տարբեր են, բայց այս դեպքում դա ցածր ցուցանիշ է, որտեղ պետք է նայել թե քանի համայնքում է 70 եւ ավելի տոկոս գրանցվել, քանիսում ոչ, դա էլի մրցակցության հետ կապված է։
Իդեպ կարծես թե գյուղական համայնքներում սովորաբար մասնակցության ցուցանիշ ավելի բարձր է լինում, քան քաղաքային համայնքներում։ Գյուղերում բոլորը բոլորին ճանաչում են եւ միմյանց նկատմամբ պարտավորությունների մեջ։ Այս դեպքում կարծեմ այդ օրինաչափությունը չի, ինչքան համայնքի ղեկավար ավականու միաժամանակ ընտրվելու հանգամանքը, մրցակցություն լինելու հանգամանքը եւ այլն։ Օրինակ, եթե միտեղ տեխնատորները քիչ են, մրցակցությունն էլ քիչ է, հա։ Մեկ այլ վայրում, օրինակ Արենի խոշորացված համայնքում 70 եւ ավելի տոկոս ակտիվություններ, այսինքն սա պայմանավորված է այդ ընդվարկած հանգամանքներով։ Ձեզ համար անձամբ այս ընտրություններում որևէ անակնկալ եղավ կամ որևէ տեխնացուի հաղթանակի կամ պարտության տեսքով եւ կամ էլ որևէ միտումի տեսքով, որը չէիք սպասում, այսքան տարի դիտարկում եք ՏԻՄ ընտրությունները։ Ճիշտն ասած չէ, որովհետեւ ամեն ինչ ընթացավ բնական օրինաչափություններով։ Կանխատեսումներով, այո, այո։ Թեև մի քանի համայնքապետեր, որոնք հավակնում են շարունակելու պաշտոնավարում, ինչպես օրինակ Ճամբարակի կամ Աղթալայի հանրապետական համայնքապետերը, իրենք չեն շարունակի պաշտոնավարել, սա էլ էր զարմանալի։ Զարմանալի չէ, որովհետեւ մրցակցություն կար բոլոր դեպքերում ընտրությունները իրենց համար, կարծես իրենք առավել քան վստահ են իրենց հաղթանակի հարցում։ Բոլոր ընտրություն անցնողները գիտեն, որ անկախ նրանից թե իրենք ինչքան աջակցություն ունեն, միևնույն մրցակից լինելու դեպքում ընտրությունները միշտ արդեն ստանում են անկախատեսելի։ Մի քիչ այլ մեկնաբանություն կա, պարոն Երիցյան, որ իշխող կուսակցությունը չցանկացավ նրանց տեսնել քաղաքապետի պաշտոնում, այսինքն չաշխատեց այնպես, ինչպես կաշխատեր, եթե շարունակեր նրան տեսնելու ցանկության դեպքում։ Չեմ կարծում, նայեք, ես էլի հակառակից կամ, որովհետև երբ որ մենք ասում ենք կուսակցություն, իշխող թե ոչ, նա իր գործունեությունը իրականացնում է իր կուսակցական կառույցների միջոցով, հա։ Այդ նույն համայնքի ղեկավարները նաև կուսակցության տեղական կառույցներն են ներկայացնում։ Այսինքն թե ինչքանով է մոբիլիզացվում կուսակցությունը իր ռեսուրսները, դա մի հարց է։ Տեղեր կային, որ իհարկե հանրապետական կուսակցությունը ուներ մի քանի տեխնացու։ Հիմա այդ մասին էլ կխոսենք, դա շատ հետաքրքիր է։ Բայց կարծում եմ ամեն դեպքում, նույն Աղթալայի դեպքում, Ճամբարակի դեպքում մրցակցություն կար։ Հիմա հենց հանրապետականի մի քանի տեխնացուի մասին, նախ մարդիկ անգամ մեկ տեխնացուից են կուշտի, ինչպես ասում են։ Հիմա եթե տեսնում եք մի քանի տեխնացու, սա մոլորության մեջ է գցում եւ առաջնահերթորեն կասկածի տակ է դնում այդ կուսակցության գիծը։ Այսինքն, եթե կուսակցությունը չի կողմնորոշվում, չունի որոշում, ով պիտի լինի իր համայնքում իր ներկայացուցիչը, կուսակցությունը ի վերջո պետք է մեկ ներկայացուցիչ ունենա։ Այսինքն, այդքան բազմաճյուղ կուսակցություն է, որ տարբեր հանրապետականներ ազատ են առաջադրվելու, այդպես է։ Նայեք, տեղական ընտրություններում մարդիկ քաղաքացիները չեն ընտրում ըստ կուսակցության սկզբունքի, ընտրում են անհատին։ Նրա կուսակցական գործունեությունը, պատկանելիությունը նրա քաղաքական գործունեության իմիջի մի մասն է կազմում, բայց ընտրում են կոնկրետ անհատին։ Մոտիվացիան քվեաթերթիկը լրացնել գցելով միայն դա է, ոչ թե կուսակցությանը։ Նույն Գյումրիի Վանաձորի դեպքում, հա, երբ որ համամասնական ընտրակարգ դրվեց, միևնույն այս երկուսը սիմբիոզով են գործում, այսինքն անհատ տեխնատորների վրա էր շեշտադրում ամբողջ քարոզարշավը, մոտիվացիան, քվեարկությունը, ոչ թե կուսակցական։ Կուսակցականությունը դա երկրորդային է ավելի այս պահին։ Մի քիչ խոսեցինք խոշորացման մասին, ուզում եմ շարունակենք եւ բովանդակային դարձնենք ավելի այս քննարկում, ուզում եմ հիշեցնել այդ մասին ձեր ասած մի խոսք, վերադառնանք եւ մեկնաբանենք։ Խոշորացման հիմնական նպատակը պետք է լիներ ապակենտրոնացումը։ Պետության լիազորությունները պետք է փոխանցվեն համայնքներին, որ ՏԻՄ-երն ավելի գործունակ ու արդյունավետ լինեն։ Եթե ապակենտրոնացում չկա, մնում ենք նույն տեղում։ Փաստ է, որ այսօր հարկատուների ֆինանսական միջոցների 90%-ը ծախսում է կենտրոնական իշխանությունը, ինչը մեծ դիսբալանս է առաջացնում։ Էմին Երիցյան։ Դժգոհությունները գիտեք, որ չափազանց շատ են խոշորացումներից, դրանք երբեմն շատ արհեստականորեն են արվել, մարդիկ դուրս են գալիս մայրուղիներ են փակում։ Դուք անձամբ որպես ոլորտի փորձագետ գոհ եք խոշորացումը գնաց ձեր ուզած ուղով, այնպես ինչպես պատկերացնում եք։ Նայեք, խոշորացումը ինքը վարչատարածքային համակարգի փոփոխության գործիք է։ Ես ինքս կողմնակից չէի այս ճանապարհով գնալուն, ես կողմնակից էի երկաշրջան համակարգ կառուցելուն Հայաստանում, այսինքն երբ որ համայնքները ունեն ինքնակառավարման իրավասություն, բայց նաև ռեգիոնների կամ շրջանների մակարդակով մենք տալիս ենք ինքնակառավարման ինստիտուտ ենք ներդնում։ Այդպիսի առաջարկ եղել է։ Իհարկե դա միշտ քննարկվում է եւ աշխարհի երկրների մեծ մասում դա գործում է, որովհետեւ ինքնակառավարման ամբողջայությունն նրանում է, որ թե լիազորությունները ոնց տեղաբաշխել տարբեր մակարդակներում, հա, ասենք սուբսիդիարության սկզբունք, որ խարտիայով ասվում է տեղական ինքնակառավարման, դա նա է, որ լիազորությունը, եթե հնարավոր է, պետք է փոխանցվի ներքև։ Վարչատարածքային ռեֆորմների պահանջ Հայաստանում միշտ կար, որովհետև նայեք այսօր պետությունը մարզպետարանների միջոցով նաև իրականացնում է շատ լիազորություններ, որոնք իրենց բնույթով տեղական են։
բայց պետությունը չէր կարող դրանք կտրտել ու բաժանել մանր համայնքներին, հա։ Եվ այս իմաստով վարչատարածքային համակարգի փոփոխություն պետք է լիներ, որպեսզի ունենանք միավորներ, որոնց հնարավոր կլինի փոխանցել ենթակառուցվածքներ եւ կառավարման համակարգեր, հա։ Հիմա այս տեսքով կարծես թե մարզպետարաններն էլ խիստ անարդյունավետ են, հասկանալի չէ նրանց գործառույթների շրջանակը։ Այո, երկու հանգամանք։ Նայեք, մենք Վայոց-Ձորում եւ Սյունիքում ունենում ենք 7 թե 8 համայնքներ եւ 1 մարզպետ։ Իմ կարծիքով մենք ակտուալ է դառնում նաեւ ռեֆորմները այս ոլորտում, որովհետեւ ակնհայտ կառաջանա կոնֆլիկտ ինստիտուցիոնալ, երբ որ 1 մարզում 4, 5, 7 կամ 10 համայնք է եւ 1 մարզպետ, հա։ Մենք անընդհատ կունենանք միջամտություններ ու կոնֆլիկտներ եւ ռեֆորմը այստեղ շատ կարեւոր է։ Եվ երկրորդ հանգամանքը, որ մենք նաեւ այս փորձը հաշվի առնելով պիտի կոռեկտենք կարծիքով խոշորացման քաղաքականությունը։ Այսինքն, եթե մենք նախկին փնջերով խոշորացման ունենք ստացել ենք համայնքներ, որոնք 2000 բնակիչ ունեն էլի, այսինքն ստացվում մի փոքր մի քանի համայնքներ ենք միավորել, մյուս դեպքում ամբողջական տարածաշրջաններ, մենք չունենք համասեռ վարչատարածքային փոփոխություն։ Իմ կարծիքով, թեկուզ այս ռևիզիայի ենթարկելով նախկին խոշորացում, մենք պետք է անցնենք տարածաշրջաններով խոշորացման սկզբունքին։ Միևնույն է, պարոն Երիցյան, տպավորությունը այն է, որ շատ համայնքապետեր, հիմնականում գյուղապետեր, առանձնապես տեղեկացված չեն նախ իրենց իրավասություններից, այն որ օրինակ ավականին է բյուջե հաստատում եւ ոչ մարզպետարանը։ Ես անգամ դեպքեր գիտեմ, որ բյուջեն հաստատման մարզպետարան են ուղարկել եւ կառավարության հետ չեն աշխատել, մարզպետարանն էլ հաստատել է, այսինքն մարզպետարանը էլ չեն իմացել, որ դա իրենց իրավասությունը չէ։ Եվ այսպես ուժեղ ձեռքի կարիք են միշտ ունենում։ Այսօրվա վերջին փաստը, երբ շատինեցիները մայրուղին փակին է, մարզպետը գնաց փորձեց բանակցել, բացել այդ ճանապարհը։ Տպավորությունն այն է, որ մարզպետի հիմնական գործառույթներից մեկը գյուղացիների հետ բանակցել, ճանապարհ բացելն է, այսինքն որևէ այլ խնդիր բացի ոտքի վրա շփումներից տարբեր կամ գիտեք, որ մթերումների հետ կապված խնդիրներ են լինում Արարատի, Արմավիրի մարզպետերն են անձամբ միջամտում, այսինքն բացի իրենց անձնական հեղինակությունը գործի դնելուց, որևէ այլ բանով գործառույթային չեն զբաղվում այս մարդիկ։ Չէ, ունեն, զբաղվում են իհարկե եւ ես կասեի նույնիսկ շատ ավելի քան պիտի զբաղվեն, որովհետեւ նայեք համանadrությամբ դա էլ մի բան չէ ուրեմն։ Այո, այդպես էլ չպիտի լինի։ Այո, մենք երկար տարիներ մարզերում պետական կառավարումը իրականացում էր դեռ առաջին նախագահի հրամանագրով, որոնք որոշակի առումով կոնֆլիկտի մեջ են շատ օրենքների հետ, հա։ Նրանք այսօր իրականացնում են կրկնում շատ լիազորություններ, որոնք բնորոշ չեն իրենց եւ օրենքով էլ վերապահված չեն ըստ էության։ Բայց ինչպես են, ինչու են իրականացնում։ Որովհետեւ մենք ունենք բաց Հայաստանում մենք ունենք օրենսդրական բաց, կառավարման համակարգի բաց ու օրինակ որ ոլորտում, պարոն Երիցյան, որտեղ են իրենք ինքնագործունեություն տալիս։ Ինքնագործունեություն չի դա, նայեք օրենքով չարգելված գործունեություն։ Մեր մոտ դեռևս կան օրենսդրության մեջ հակասություններ, հա, մի օրենքով թույլատրում է, մյուսով չէ, մարզպետները ունեն մի քանի հիմնական գործառույթ։ Առաջինը դրանք պետության ներկայացնեն տարածքում, այսինքն ծրագրեր, համակարգել եւ այլն։ Երկրորդը իրականացնում են վարչական եւ իրավական վերահսկողություն համայնքների գործունեության նկատմամբ։ Մյուս բոլոր գործունեությունները իրենք ըստ էության պետական տարածքային կառավարման չեն։ Դրանք պիտի ապագայում կամ հիմա փոխանցվեն համայնքներին, հա։ Սա իդեալական կամ հստակ պատկերն է, որը մեր նաեւ օրենսդրական համակարգում պիտի գործի։ Բայց մենք ունենք այսօր այն, ինչ ունենք, որտեղ խորհրդային տարիներից մենք անցում կատարեցինք մեկ բնակավայր, մեկ համայնք համակարգին, ու նայեք, ասենք, նախկին շրջաններում մենք ունենք ենթակառուցվածքներ կառավարման։ Դրանք պետք է մնային օդում կախված, հա։ Դրա համար պետական կառավարումը ստանձնել է այդ բոլոր ամբողջ ծավալը լիազորությունների։ Դարձյալ վերադառնանք բուն ընտրություններին, դուք եւս արձանագրեցիք, որ ավականու անդամների ընտրությունները միշտ ավելի ակտիվ են անցնում, ավելի շատ ընտրողներ են գնում տեղամասեր, քան համայնքի ղեկավարի ընտրությունների դեպքում։ Ոչ թե այդպես, այլ ավականու ընտրությունների պարագայում ավելի շատ մարդ է մասնակցում քրեակցությանը։ Այո, ավականները իրենց հետ մոբիլիզացնում են, բայց այն պարագայում, երբ որ ավականների մեջ էլ կա մրցակցություն։ Այսինքն այս երևույթն էլ կա։ Ամեն դեպքում պայքարը քաղաքական չէ, խնդիրը քաղաքական չէ։ Խնդիրը ընդհանրապես ազգուտակերի, ցեղերի միջև հարաբերությունների պարզումն է ավականի անցնելու։ Կողմնակիցների, աջակիցների, այո։ Եվ անգամ այսօրվա դարձյալ վերադառնանք այդ դեպքին, երբ շատինեցիները դուրս են եկել մայրուղի, սա էլ մեծ հաշվով քաղաքական խնդիր չէ։ Սա այսինքն տարածքում ինքնակազմակերպման եւ միմյանց միջև հարաբերությունների պարզման խնդիր է։ Այստեղ հոգուսակցությունները իրար հետ չեն, հատկապես որ երկուսն էլ ՀՀԿ-ական են։ Հա, կուսակցությունների խնդիր չկա, նայեք, ավելի շատ խնդիրը որոշումների կայացման ընթացակարգին է վերաբերվում։ Սովորաբար վարչատարածքային փոփոխություններ անելուց, անկախ նրանից
բնակիչների կարծիքը ի վերջո հաշվի պիտի առնվի թե չէ, ճիշտ կլինի քննարկումները անելի արժեք։ Բնակչության կարծիքը հաշվի առնել, նրանք լսված լինեն եւ դրանից հետո որոշում կայացնել խոշորացման հետ կապված։ Այս պարագայում նման հետադարձ ռեակցիաներ ավելի քիչ կլինեն բնակչության կողմից դժգոհություններ, որովհետեւ նրանք քննարկման բոլոր փուլերով անցած կլինեն, հա։ Բայց հիմա բարոյական կամ հոգեբանական ինչ-որ տեղ ունեն բողոքելու, հա, որովհետև իրենց ձայնը շատ լսելի չի եղել։ Բայց խնդիրը այստեղ ընտրությունը չէ։ Ստացվում է, որ անգամ պարտված տեխնացում, պարտված ճանաչված տեխնացում վերահաշվարկի դիմում չի տվել, առնվազն մի քանի ժամ առաջվա տվյալներով։ Այսինքն մարդիկ ոչ թե ասում են մենք համաձայն չենք ընտրությունների արդյունքների հետ եւ դրա համար էլ սա քաղաքական խնդիր չէ, այլ ընդհանրապես միավորված համայնքի կանոններին ենք դեմ եւ ուզում ենք, որ շատին համայնքը կամ շատին բնակավայրը ղեկավարի շատինեցին եւ ոչ թե քարագլուխի յուղը։ Կարծում եմ դա արդեն ժամանակավոր է։ Արդեն գնաց կգնացի։ Որովհետև օրենսդրորեն, երբ որ ազգային ժողովում քննարկումներ են, երբ որ դա ընդունվել է, համայնքը կարող է իր կարծիքը ժամանակին արտահայտել, հա։ Մենք ունենք համայնքներ, որոնք իրենց ձայնը բարձրացրեցին, ինչ որ բանակցություններ գնացին, քննարկումներ եւ խոշորացման այդ կոնկրետ դեպքերում ինչ որ փոփոխություններ տեղի ունեցան։ Տվյալ պարագայում կարծում եմ արդեն ռուսները որ ասում են post դրակի կուլակամի նիմաշ տարբերակ։ Հիմա սա էլ հաշվի առնելով պարոն Երիցյան, այսինքն փոքր համայնքներում, գյուղերում արկա մտածելակերպը եւ անձանց հետևից են գնում եւ ոչ թե քաղաքական ուժի բարձ է։ Դուք բա ինչպես եք առաջարկում, որ համամասնական ընտրակարգի անցնեն ավականիները։ Նայեք, երբ որ մենք խոսեցինք, որ կուսակցությունների համար ընդհանրապես տեղական ինքնակառավարումը երկրորդված է, դասական առումով տեղական իշխանությունների ու կենտրոնական իշխանությունների կապը կուսակցությունների միջոցով է ապահովում։ Հա, դրսի երկրներում էլ ցանկացած եւ երբ որ ընտրվում է անհատներից կազմված ավականի, այդ գյուղը կարծես ինքնափոխ ինքնուրույն ապրում է, հա, ինքը իր յուղի մեջ տապակվում է եւ ազգային մակարդակում գործող կուսակցությունները պատասխանատվություն չեն կրում այս գյուղում ավականու գործունեության համար։ Երբ որ մենք դա դարձնում ենք համամասնական ընտրակարգ, մենք երկու համակարգերը փոխկապակցում ենք քաղաքական երկու ընտրովի ինստիտուտները, ազգային ժողովի եւ տեղական ընտրությունները։ Եվ կուսակցությունները իրենց թիմերով մասնակցելու պարագայում կսկսեն պատասխանատվություն կրել յուրաքանչյուր կոնկրետ համայնքում ավականու գործունեության համար։ Եվ բնակչությունը ազգային մակարդակի ընտրություններում էլ կսկսի կուսակցության համար քվեարկել, նաև հաշվի առնելով թե նրանց թիմը ավականու ինչպես է աշխատում։ Դա շատ հեռավոր ապագայի բան եք ասում։ Կարծես տասնամյակների մեր մտածելակերպի փոփոխություն պիտի տեղի ունենա։ Չէ, ինչ նայեք, մենք ունենք Երևան, Վանաձոր, Գյումրի դեպքերը, երբ որ ընդամենը 1 տարվա ընթացքում կուսակցությունները թեկուզ ընդդիմադիր որոշակի հարթակ են ձեռք բերում։ Ձեր ասածները խոշոր քաղաքային համայնքներ են, խոսքը գյուղերի մասին է։ Գյուղերում էլ դա կարող է գործել, դժվար է պատկերացնել։ Առանց որևէ մանավանդ որ մեր դեպքում արդեն մենք ոչ թե խոսում ենք գյուղերի մասին, այլ արդեն խոշորացված համայնքների, հատկապես տարածաշրջանների մասին։ Ամփոփենք դարձյալ քաղաքական ուժերի հասցեին մեր գնահատականներով, որովհետև առավել քան զարմանալի էր քաղաքական ուժերի մեծամասնության չմասնակցությունը։ Խորհրդարանում ներկայացված ուժերն են միայն մասնակցել հանրապետականի բացահայտ գերակշռությամբ, Դաշնակցությունը եւ Բարգավաճ Հայաստանը շատ փոքր ցուցանիշ են արձանագրել մասնակցության եւ երկուական հաղթանակի դեպք եւ մեկ էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը երկդաշինքից մեկ դեպք էլ կար համերաշխություն կուսակցությունը իր տեխնացուիներ առաջադրել։ Մնացած բոլոր քաղաքական ուժերն իրենց ձեռքերը լվացել են, ավելին մարդիկ ասում են մենք օլիմպիական սկզբունքով չենք ուզում մասնակցել։ Ինչու՞։ Ձեզ համար հասկանալի է ընդհանրապես այս process-ը թե ոչ։ Այո, իհարկե, դրա համար ես կրկնեմ, կուսակցությունների համար դա մարդկային ռեսուրսներ շարժի մեջ դնել, ֆինանսական ռեսուրսներ շարժի մեջ դնելու խնդիրն է եւ այս պարագայում անհատները առաջադրվելով տեղերում, որ իրենք պիտի կուսակցության ոնց որ իմիջը առաջ մղեն եւ ոչ թե կուսակցությունը այս ընտրական համակարգում։ Ընտրական համակարգը չի հնարավորություն տալիս, որ կուսակցությունները իրենց ռեալիզացնեն տեղական մակարդակի ընտրություններում։ Խոսքը հենց սրա մասին է։ Նայեք, ազգային մակարդակի ընտրություններում կուսակցությունները բոլոր ռեգիոններում մոբիլիզացնում են մարդկանց, մասնակցում են ընտրություններին, նախընտրական արշավին քվեարկության օրը, դրանից հետո մի որոշ ժամանակահատված։ Դրանից հետո իրենց մոբիլիզացված կողմնակիցները այլևս անելիք չունեն։ Հա, մինչև հաջորդ ընտրությունները։ Մինչև հաջորդ ընտրությունները, բայց տեղական ընտրությունները համամասնական դարձնելու ավականու պարագայով իհարկե նրանք հնարավորություն են ունենում իրենց տեղական ակտիվը
արդեն մասնակցությունը ապավել տեղական ընտրություններում մշտապես գործել։ Այսինքն այս պարագայում նաև դաշտ կստեղծվի կուսակցությունների կայացման համար, որպես տարբեր ռեգիոններում իրենց ներկայացություններ ունենալով։ Պարզ ասած, Գորիսի քաղաքապետի այս բացառիկ միջինասիական, ես կասեմ անգամ հյուսիսկորեական թիվը 99.6%, սա անդիմության մեղքն է, որ անդիմությունը չի կարողացել նորմալ ռեսուրսային տեխնացու առաջարկել։ Չեմ կարծում, դա Գորիսին բնորոշ իրավիճակ է։ Դա մեկ, երկրորդը նայեք Գորիսում քաղաքապետերի գալը որոշակի ամպլիտուդաներով է, հա, եւ բնակչությունը իհարկե, ասենք, նախորդ ընտրություններից հետո կարծես թե արդեն մյուս ծայրահեղությունը մյուս աջակցությունն է դրսևորում։ Այսինքն նրանք նոր ընտրություն են կատարել ելնելով իրենց կոնտեքստից, Գորիսյան կոնտեքստից։ Այդ պահին արկա քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Սենց տնից բնակիչները հատկապես տեղական ընտրություններում իրենց նպատակահարմարությունից են ելնում։ Ես ինչու եմ հատկապես Գորիսի վրա կենտրոնանում, նախ որովհետև թիվն է բացառիկ եւ դժվար հիշվող մեր նորանկախ պատմության մեջ։ Սա մեկ, երկրորդը Վաչագան Ադունցը, որը այդ քաղաքի երկարամյա քաղաքապետն էր եւ նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հովանավորյալը Սիրելին, արդեն գործող Սուրիկ Խաչատրյանի հաջորդ մարզպետի կողմից հեռացվեց փաստորեն, այսինքն դրվեց այն վիճակի մեջ, որ հրաժարական տա։ Սա մեկ խնդիր, երբ նշանակովի պաշտոնյան մարզպետը կարող է ստիպել ընտրված քաղաքապետին հրաժարական տալ, այն քաղաքապետին, որը ձայների բացարձակ մեծամասնությամբ էր դարձել քաղաքապետ, եւ գորիսցիների բացարձակ մեծամասնությունն էլ համաձայն է նոր մարզպետի, այսպես տեխնացուին, այսինքն նոր քաղաքապետի տեխնացուին մոռանալով ամբողջ եղած, այսինքն շատ այսպես կոնյունկտուրային վիճակ է ստացվում։ Քաղաքի կառավարմանը կապ չունի այս ամենը։ Ես մեկի ձեռնպակը մնայի այդ տեսակ կապերը մեկնաբանելուց, բայց չէ՞ որ այդպես է, պարոն Երիցյան։ Դե Գորիսի հանգամանքը նաև որ իսկ անկախ նրանից թե դա ինչ ոճով է տեղ ունենում, հա, եթե Գորիսի Սյունիքի նախկին մարզպետը կուսակցության լիդերներից էր եւ համայնքի ղեկավարը նույնպես ու որոշակի գործընկերության հարաբերություններ գոյություն ունեն, հնարավոր է նրանք որոշում կայացնեն կամ մարզպետը հորդորի հրաժարական տալու համար, այսինքն նման երևույթներ կան։ Սա ընդունակ հակասահմանադրական է, երբ մարզպետը կարող է հորդորել ընտրված քաղաքապետին հրաժարական տալ։ Չեմ կարծում, որ հակասահմանադրական է, եթե դա լինի ստիպելով կամ բան, բայց եթե դա տեղի ունենում իրենց քննարկման արդյունքում համատեղ որոշում կամ որ Դուք որին եք հակված, ինչպես է տեղի ունեցել։ Իհարկե ստիպելով։ Ես չեմ կարող նման մեկնաբանություններ տալ մարդկանց հարաբերությունների որակի հետ կապված։ Այսինքն դա քննարկումները մամուլը անում է, խոսակցությունները լինում են, բայց մարզպետը չի նշանակել այդ մարդուն, պարոն Երիցյան, խնդիրը դա է։ Մարզպետը ինչու է ազատում, բայց երբ որ նրանք մի թիմ են, հա, դե թիմի ներսում ինչ որակի հարաբերություններ, ես որակումներ չեմ տա, հա, որովհետև մարդկային հարաբերություններ ունեն նաև բոլորի հետ, եւ երկրորդը թիմի առումով միևնույնն է, այդ որոշումը փաստ է, որ կայացրել են։ Դա գորիսեցիների համար փաստ է եւ երկրորդը նոր քաղաքապետի առումով նոր գործող մարզպետը իհարկե հայտնել է իր աջակցությունը, առաջադրել է տեխնացուն, բայց կարծում եմ գործող քաղաքապետը ինքը արդեն որոշակի իր համար հարթակ ձևավորել էր քաղաքականության մեջ։ Դե այստեղ Սամվել Հարությունյանի վարմունքն էլ էր շատ տարօրինակ, որովհետև նա տևական ժամանակ Սուրիկ Խաչատրյանի քննադատն էր, վերջին շրջանում նրա ջերմեռանդ պաշտպանը, ինքը անձամբ չմասնակցեց ոչ քվեարկությանը, ոչ ընտրարշավ չարեց, նախընտրական կառավարություն չարեց, տարօրինակ էր։ Մի դրվագել ուզում եմ հիշեցնել սրա հետ կապված, շատ կարճ ձեր մեկնաբանությունը եւ ավարտենք։ Հիշում եք, որ մի քանի ամիս առաջ վարչապետը Արմավիրում էր եւ դարձյալ նշանակովի վարչապետը Արմավիր քաղաքի ընտրված քաղաքապետին ընտրվել է, ինչպես է ընտրվել, այլ հարց է, մարդը ընտրված է։ Բավական մեղադրական ոճով լուտանքներ թափեց ասելով թե ինչ վիճակ է քո քաղաքում մի հատ պես։ Դարձյալ անընդունելի է, որովհետև միշտ ընտրված պաշտոնյան պիտի բարձր լինի նշանակովից, այդպես է։ Ну, բարձր չէ, բայց հարգալից վերաբերմունքի պարտադիր արժան։ Նա ժողովրդի վստահության քվեն ունի։ Վարչապետը չի ընտրվել, պարոն Երիցյան, խոսքը այդ մասին է։ Նայեք, բոլոր դեպքերում, օրինակ Ֆրանսիայում, Իտալիայում ցանկացած ընտրված անձ, անկախ նրանից փոքր գյուղի ավականու անդամ է թե ինչ, կրում են հատուկ երագույններով մանժետներ, հա։ Դա բնակչության մեջ, օրինակ ֆրանսիացիները ասում են էլուններ, ընտրվածներ, դա հատուկ կարգավիճակ է, հա։ Կրթություն, ցենզ, բան որևէ կապ չունեն եւ համաձայն ձեր հետ պիտի լինի համարժեք վերաբերմունք, գործընկերային վերաբերմունք։ Գորիսի պարագայում դա շատ տեղային հարաբերություններ են եւ
ես նպատակարար չի համարի այդքան մտնել իրենց տեղային մարդկային հարաբերությունները։ Որից առանձին օրինաչափությունը չի ենթարկվում որևէ այլ օրինաչափության։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ բարձրաբանումների համար։ Հիշեցնեմ, այսօր հյուրընկալել էի Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանին։ Հաջողություն։